Սիրելիներ, հոյթա Կանադայի երիտասարդական միության կողմէ նախքան խոսքս փոխանցելու, գուզեմ շնորհակալություն հայտնել բոլոր մեր անդամներուն և մնացած առողջապահական աշխատողներուն ծառայության համար։ Հոյթակեմը ձեր բոլորին երախտաբարդ է և ձեզի քաջություն և գորով գմաղթե այս դժվար վաղում։ Այս դարի, այս բոլոր դժվարություններուն մեջ, մեր ասկը վերստին իր բադիվը բարձր կբահէ նոր հաղթանակներով։ Փաստեցինք, որ մեր հայտադի մեքենան գեցնող ոև մեկ ուժ գոյություն չունի։ Աշխարի ամենամեծ պետություններ են, ամենափոքրերը չեն գրծած թատրեցնել այդ մեքենան։ Հաղթանակ է հաղթանակ, մեր ասքը բարձր պահեց մեր բոլոր նահատակներուն հիշատակը, և իր վրեժը արդարորեն մինչև օրս կշարունակե պահանջել։ Այս պայքարի շարժման ռահվիրան եղավ հայ երիտասարդը, ուր անպատրաստ իր փրունցքը բարձր կպահանջի արդարություն, թե գիշերվա մութ ժամերուն կպատրաստվի և կլծվի լուր աշխատանքի, պատրաստելով ցույց կամ ծրագրելով նոր պայքարի միջոցներ։ Հայ երիտասարդը եղավ գայծը, որ գրագը վարեց բոլոր հայության և անոր խենթությամբ ճանապարհ գերդեց իբր քաղապարի զինվոր։ Թե սև, թե պայծառ օրերուն, այն քաղապարի զինվորը այսօր գշարնագե իր արդարության բանչադիրությունը և այն երանդով գպատրաստե իր գրծեր ընկեր և ընկերուիներուն, որ հայտադի չահը գրեն։ Երիտասարդականը գմնա այն ուժը, որ ոև մեկ ընդդիմություն չի գրնար իր վճռագամությունը գեցնել, գազմագերված, պատրաստ և պայքարող հոգիով երիտասարդը անգարելին գարելի կդարձնե։ Գեցե հայ երիտասարդը, գեցե հայ ժողովուրդը և գեցե մեր արդարթադը։ Մեր պայքարը չէ թատրած և չի թատրիլ մինչև հաղթանակ։ Ձեր բոլորով պիտի գերդենք ազատ, անկախ և միացյալ Հայաստան։ Պայքար, պայքար մինչև վերջ։